ափից վերջին հիշողությունը թարմ լավաշի բույրն էր ու պանիրը։ Արջևում կակավաբերդ կամ, ինչպես տեղի ժողովուրդն է ասում, Գևորգ Մարզպետուն ու ամրոց տանող երկար ճանապարհն էր։ Սակայն կակավաբերդ մենք այդպես էլ չհասանք։ Կարնանային վարարումներից այդ ամրոց, ինչպես նաև սարերի բարձունքներին գտնվող Խոսրովի ամրոց և Սուրբ Ստեփանոս եկեղեցի տանող ճանապարհները անանցանելի էին դարձել նույնիսկ ձիերի համար։ Արահետը ավարտվում էր Կակավաբերդից մոտ 3 կիլոմետր հեռավորության վրա, մյուս մասը պետք էր անցնել ոտքով։ Մեզ իհարկե չվախեցրեց այդ հեռանկարը։ Մենք պատրաստ էինք քայլելու, տեսնելու համար այն ամրոցը, որի մատույցներում Գևորգ Սպարապետը իր փոքրաթիվ զորքով պարտության էր մատնել Բեշիր զորավարին, և կքայլեինք, եթե մեր ուղեկիցները չնշեին մի վատ կարևոր հանգամանք։ Վերջին շրջանում այս տարածքում զգալիորեն աճել է գյուրզաների քանակը։ Այդ սողունները դարձել են անկանխատեսելի և առանց որևէ պատճառի կարող են հարձակվել մարդկանց վրա։ Կյանքի ձեռք չէինք քաշել, ստիպված էինք համաձայնել ուղեկիցների հետ, բավարարվելով միայն Խոսրովի անտառայցելությամբ։ Խոսրովի անտարի մասին առաջին վկայությունը հանդիպում է Խորենացու մոտ համաձայն որի, Դվինի և Գառնու միջև գտնվող Խոսրովի արգելոցը կամ ժողովրդի լեզվով ասած անտարը 4-րդ դարում հիմնել է Հայոց Խոսրով գոտակարքան, որպես կենդանիների և թռչնի որսատեղի։ Թագավորի հանգիստը լավագույնս կազմակերպելու համար արգելոցի սահմանագլխին կառուցվել էր Խոսրովի ամրոցը։ Անտարը սոսիների և մայրիների առատության շնորհիվ համարվել է սուրբ և մարդիկ հատուկ հոգատարությամբ են վերաբերվել դրա պահպանմանը։ Աստվածներից ունեցած երկյուղը նպաստել է անտարում կուսական բնության պահպանմանը։ Հանրագիտարանական տվյալներով արգելոցը եզերում է Հայաստանի ջրային պաշարների ավազանը և ձգվում Գեղամա լեռների ստորոտում Ազատ գետի երկայնքով։ Արգելոցի 29,000 հեկտար տարածքում հանդիպում են ֆլորայի 1,800 ներկայացուցիչներ, ֆաունայի այնպիսի ներկայացուցիչներ, ինչպիսիք են արջը, քարայծը, եղնիկները, բորենին, աղվեսը, արծիվների 4 տեսակ և այլն։ Այսպիսի տեղեկատվությամբ զինված վաղ առավոտյան ճանապարհ ընկանք դեպի Խոսրովի արգելոց։ Այն ունի մի քանի մուտք, թեև դրանցից առավել մատչելին Գառնի գյուղի մոտ գտնվողն է, մենք այնտեղ ճանապարհվեցինք Արարատի մարզից։ Այստեղից ճանապարհը ավելի երկար էր և բնապատկերները հետաքրքիր։ Մինչև մարզի վերջին Նարեկավան գյուղը ճանապարհը նորմալ էր, հետևաբար մեծ էր արագությունը։ Գյուղը անցնելուց հետո այն հետզհետե վատանում է և գրեթե անանցանելի դառնում արգելոցի մատույցներում։ Նույնիսկ այդ հանգամանքը չէր կարող մեզ ստիպել, որ աչքներս կտրեինք հիանալի բնապատկերներից։ Մեղմ կանաչով ծածկված սարեր են, ձորեր, հերվում Գառնին է, իսկ ճանապարհի եզրերին նախկինում լքված և այժմ վերաբնակեցվող գյուղեր են, որոնցից մեկում Գյոլասորում Ծիրանի այգում մինչ այժմ կանգնած ժողովրդն է հայր Ստալինի անգլուխ հարսանը։ Ասում են այն իր գլուխը կորցրել է 3 տարի առաջ,
Տեղացիներից մեկը պատճառաբանելով, որ Ստալինը շատ մարդու գլուխ է կերել, մուրճով ջարդել է արցանի գլուխը։ Գյուղը անցնելուց 20 րոպե հետո արջևում հայտնվում են Խոսրովի արգելոցի առաջին ծառերը։ Անտարի մատուցները հեշտ է ճանաչել։ Քարքարոտ հունով փոքրիկ ու վճիտ գետակ է, որ պետք է անցնել։ Արջևում բարձր ծառեր են ու սարեր։ Այցելության ժամանակահատվածը հայտնագործությունների շրջան էր մեզ համար։ Առաջին հայտնագործությունը ապշեցրեց մեզ։ Պարզվում է, Խոսրովի անտառը ոչ միայն ծառերն են, կենդանիները, ծաղիկներն ու գետը, այլև բազմաթիվ հետաքրքիր բուրգեր ու ֆիգուրներ, որոնք առաջացել են քամու և շոգ կլիմայական պայմանների և ջրի փոխազդեցության արդյունքում։ Երկրորդ դիտարկումը. Անտառը փակ գոտի այցելությունների համար, սակայն հարակից գյուղերի բնակիչները, որոնց համար այն սննդի անսպառ աղբյուր է, կտել են անտառի պահապաններին մոլորեցնելու ձևը։ Արգելոց կարող է մտնել ամեն ոք, եթե ասի, որ գնում է Սուրբ Ստեփանոց ուխտի։ Անսպասելիորեն մենք հայտնաբերեցինք Խոսրովի արգելոցի մեզ համար մինչ այժմ անծանոթ ևս մեկ կողմ։ Տարածքում կան լավ պահպանված միջնադարյան բնակատեղիներ։ Դրանցից մեկը, Իմիրզիկը, հիմնադրվել է 12-րդ դարում և 2 դար անց գետնին հավասարվել ավերիչ երկրաշարժից։ Կանգուն պատեր գրեթե չկան։ Սակայն մեր օրերում ևս չի կարելի չհիանալ ավերված եկեղեցու գեղեցկությամբ։ Պահպանված են դրա ներքին սենյակները, սյուները, ամենուրեք խաչքարեր են ու տապանաքարեր, կանգուն են քարեպարիստները։ Կեսօր արգելոցում անցկացնելուց հետո բռնեցինք հետ դարձի ճանապարհը։ Նախքան Երևանը պետք է ևս մի քանի գյուղ այցելեինք։ Առաջինը Հնաբերդն էր, Մայրուղու պրնկին գտնվող Վերին Արտաշատի հաջորդ գյուղը։ Հնաբերդում ճանապարից երևացող բլրի վրա է գտնվում հայոց երկրորդ մայրաքաղաքի Դվինի միջնաբերդը։ Դվինը հիմնադրվել է 4-րդ դարի 30-ական թվականներին։ Տրանսպորտային կապ. Երևան-Դվին ավտոբուսային երթուղի ամենօրյա։ Երևան-Դվին միկրոավտոբուսային երթուղի ամենօրյա, Արտաշատ-Դվին ավտոբուսային երթուղի ամենօրյա։ Հնաբերդում ճանապարից երևացող բլրի վրա է գտնվում հայոց երկրորդ մայրաքաղաքի Դվինի միջնաբերդը։ Այս քաղաքը ևս հիմնադրել է Խոսրով կոտակարքան և ճահճացող Արտաշատից այստեղ տեղափոխել հայոց մայրաքաղաքը։ Դվինը հետաքրքիր է երկու տեսանկյունից։ Նախ այն 100 000 բնակչություն ունեցող ինտերնացիոնալ քաղաք էր, որտեղ կողք-կողքի ապրում էին հայեր, արաբներ, ասորիներ, քրդեր և հրյաներ։ Միաժամանակ հայոց երկրորդ մայրաքաղաքը հետաքրքիր է իր ճակատագրով։ Փոքրիկ մայրաքաղաք, այնուհետև ծաղկում ապրող և արհեստագործությամբ հայտնի քաղաք, որտեղ արտադրված բուշե և բրդյագործվածքները մեծ համարում են ունեցել մահմեդական աշխարհում։ 7-րդ դարում Դվինը դառնում է Հայաստանի արևմտյան հատվածի ոստիկանապետի նստատեղը։ Այնուհետև մի քանի անգամ վերանվաճվում մերթ հայերի, մերթ մահմեդական տարբեր հրոսակախմբերի կողմից և ավերվում մի քանի դար անց մոնղոլ թաթարական արշավանքների ժամանակ։ Հայոց մայրաքաղաքի անվան հետ է կապված նաև քրդական ամենահայտնի պատմություններից մեկը։ Համաձայն արաբ պատմագիրների, այս քաղաքի մատուցներում է ծնվել հուրթ հայտնի զորավար Սալադինի հայրը։ Այսօր հիանալի պահպանված է Դվինի միջնաբերդը, ենթադրաբար կաթողիկոսական պալատով և եկեղեցիներով։ Դրանցից ամենահինը Սուրբ Սարգիսն է,
Սուրբ Սարգիսներ Հայաստանում շատ կան, եւ դա պատահական չէ։ Քրիստոնեական այդ սրբի հետ կապված պատմությունների մեծ մասը հորինվել է նախաքրիստոնեական շրջանում։ Սուրբ Սարգսին վերագրվել են հեթանոսական քամու եւ մշուշի աստծո հատկությունները։ Նա նկարագրվել է որպես գեղեցիկ հեծյալ, որը իր սրընթաց ձիով անցնելուց առաջացրել է բուք ու բորան եւ բքախեղ տարել իրենից օգնություն չհայցողներին։ Այս եկեղեցին համաձայն արաբ պատմագիր Իբն Հոքալի արաբական տիրապետության հաստատումից հետո վերածվել է կենտրոնական մզկիթի։ Դվինում պեղումները վաղուց արդեն դադարեցված են, սակայն հայտնաբերված պեղածոների մեծ մասը մինչ այժմ կարելի է տեսնել միջնաբերդից քիչ վերև բլրի վրա գտնվող հնեաբանական պեղումների բազայում։ Չի կարելի պատկերացում կազմել Արարատի մասին չայցելելով Մարզի ասորական երկու գյուղերից մեկը՝ Նորդվինը կամ Դիմիտրովը։ Մենք նախընտրեցինք հնաբերդից 15 րոպեի հեռավորության վրա գտնվող Դիմիտրովը։ Գյուղը հիմնադրվել է 1836 թվականի Պարսկաստանից գաղթած մի խումբ ասորիների կողմից։ Հիմնադրման սկզբնական շրջանից ի վեր գյուղում գործում է ուղափառ եկեղեցի, դպրոց, իսկ մինչև վերջերս այն ուներ նաև ազգային երգի պարի համույթ։ Այժմ գյուղում երկու եկեղեցի կա՝ ուղափար և առաքելական, որոնք հավասարապես ընդունելի են գյուղի բնակիչներին։ Ասորիները հայերի հետ միասին նշում են հայկական, իսկ հայերը ասորիների հետ ասորական տոները։ Դիմիտրովում նկարահանումների ավարտից հետո բռնել էին Երևան հետ դարձի ճանապարհը, երբ հիշեցի ծանոթներիցս մեկի պատմածները Ազատավան գյուղի բուժիչ ջրի մասին։ Նկարահանումների ընթացքում նման տեղ մենք դեռևս չէինք այցելել։ Այդ իսկ պատճառով էլ գյուղի ծայրամասերից մեկում գտնվող ջրախբյուրը դժվարությամբ գտան։ Եթե հիշողությունս չի դավաճանում, դրան հասնելու համար չանցած գյուղի կամուրջը թեքվում են ձախ և գրունտային ճանապարհով գնում մինչև վերջ։ Ջրախբյուրը փակված է, դրանից մի խողովակ է բարձրանում դեպի ջրախբյուրից մոտ 50 մետր հեռավորության վրա կանգնեցված բաքը։ Այստեղ կուտակվում է ջուրը և դուրս ցայտում մերթ կաթիլ առ կաթիլ մերթ շիթով։ Ջուրը խմելու համար պիտանի չէ, դրանով ողողում են բերանի խորոչը կամ լոգանքներ ընդունում։ Ասում են յոդի և աղի պարունակության շնորհիվ այն բուժում է իշիազը, հոդացավերը, լնդերը և նշագեղձերի բորբոքումները, մի շարք այլ հիվանդություններ։ Ջրի բուժիչ հատկություններին գիտակ բժիշկներից մեկը ժամանակին սեփականաշնորել է ջրախբյուրը, այստեղ ջրաբուժարան և ցեխաբուժարան կառուցելու նպատակով։ Շինարարությունը սկսվել է և կիսատ թողնվել, կառուցվածքն էլ քանդվել և թալանվել է։ Մարդիկ մինչ այժմ գալիս են այստեղ ու ջուր տանում, իսկ ջուրը հոսում է անտեղի հոսում։ Այս պահից սկսվեցին հիասթափությունները։ Հիասթափությունները մարդկանց անփույթ վերաբերմունքից սեփական արժեքների նկատմամբ։ Օրինակներ եք ուզում, խնդրեմ։ Պատմաճարտարապետական հուշարձանների վերջին գույքագրման արդյունքներով այստեղ խովտաշատ գյուղի մոտակայքում պետք է որ մեր թվարկությունից առաջ երկրորդից առաջին հազարամյակի բնակատեղի լիներ։ Չգիտեմ, թե մեր պաշտոնյաներին որտեղից են հայտնի դարձել նման տեղեկություններ, բայց հավատացեք, բնակատեղի չկա և համենայն դեպս գյուղացիների խոսքերով երբեք չի եղել։ Եղել է, որ չհպարտանաք ձեր հայ լինելու։ Սա հաստատ այդ դեպքերից մեկն է։ Արգավանդը Երևանին ամենամոտ և մեր պաշտոնյաների աչքից ամենահեռու գյուղերից մեկն է։ Ինչու ամենահեռու, այլապես նրանք կտեսնեին Արգավանդի գերեզմանատան վիճակը։
պատմությունը սկսող եւ այսօր գործող գերեզմանատան հին տապանաքարերի մեծ մասը տեղաշարժված է եւ Քամու ու Արևի տակ լքված մի կող։ Տեղերում նոր տապանաքարեր են։ Թումանյանը այս դեպքում կասեր. Խայամն ասավ իր սիրուհուն. Ոտքդ զգուշտ իր հողին, ով իմանա, որ սիրունի բիբն ես կողում դու հիմի։ Հեյ ջան, մենք էլ զգուշ լինենք, ով իմանա, թե հիմի, են գոզալի բիբն ենք կողում, թե հուր լեզուն Խայամի։ Արգավանդ այցելության վերջին վայրը գյուղապետարանի հարևանությամբ գտնվող թուրքմենական մի հուշարձանն էր։ Տրանսպորտային կապ. Երևան Էջմիածին ավտոբուսային երթուղի ամենօրյա։ Համար 113 Երևան Արգավանդ միկրոավտոբուսային երթուղի։ Համար 262 Աբովյան Արգավանդ միկրոավտոբուսային երթուղի։ Հուշարձանը եւ գերեզմանատունը գտնվում են զուգահեռ ճանապարհների վրա դեմ դիմաց եւ իրարից բաժանված են տների մի շարքով։ Գիտակցելով հուշարձանի ճարտարապետական, ազգագրական եւ պատմական արժեքը, դրա խնամքը եւ պահպանման ծախսերը իր վրա է վերցրել Հայաստանում Թուրքմենիայի դեսպանատունը։ Պարսպից ներս մտնելը գրեթե անհնար է։ Գյուղապետարանը բանալու օրինակ չունի, ուստի եւ ցանկության դեպքում պետք է բանալին վերցնեն դեսպանատունից նախնական պայմանավորվածության հիման վրա։ Նույնիսկ դրսից երևում է կառույցի շքեղությունը, ինչպես նաև ցուցատախտակի գրությունը. 1413 թվական թուրքմենա-կարակոյուն լու շրջանի դամբարան, կառուցված Էմիր Սաադայի որդի Էմիր Փիրհուսայինի հրամանով։ Այսպիսին էին տպավորությունները Արարատի մարզից։ Առջևում հետ դարձի ճանապարհն էր, իսկ վաղը հաջորդ մարզ այցելության նախապատրաստական աշխատանքները։